Արցախյան առաջին պատերազմը Տիկինանայից խլեց համուսնուն Լիովա Խաչատրյանին, Արցախյան երկրորդ պատերազմը 30-ամյա որդուն Հովիկին։ Մի տարի երեք ամսական էր, երբ հայրը զոհվեց ոսկի պարում։ Մայիսի 6-ին, 91 թվականի, Իգնատմամ միամը դիրք ունի, հեղինակած թրված եղերական լուսաբաց, իր 13, ոսկի պարի 13, միլիցիոներն է, մեկ էր Լովան և Իդրանգերը, գիղամ եղվարդից։ Աշխույժ ու ժպտերես Հովիկը դպրոցական տարիքից ֆուտբոլի խմբակ էր հաճախում։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել էր Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտ, մարզչամանկավարժական ֆակուլտետի ֆուտբոլի բաժին։ Բազմաթիվ հաջողությունների էր հասել սպորտում։ Ինստիտուտն ավարտելուց հետո մեկնել էր ծառայության, իսկ զորացրվելուց հետո որոշել էր իրեն նվիրել հայրենիքի պաշտպանության սուրբ գործին և որպես պայմանագրային զինծառայող աշխատանքեր անցել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամասերից մեկում։ Զորամասում աշխատելուց, մի 6 ամիս աշխատելուց հետո զեկուցակից հրամանատարը խնդրեց, որ եթե ուզում ես ինչ-որ կոչում ստանալ, պարտադիր պետք է վերապատրաստում անցես Վազգեն Սարգսյան ռազմական ակադեմիայում։ Զեկուցակից հետո 2014 թվականի 15 թվականին ավելի քիչ 6 ամիս վերապատրաստվեց Վազգեն Սարգսյանի համար ռազմական ակադեմիայում, ստացավ լեյտենանտի կոչում, այնուհետև պաշտպանության նախարարի հրամանով գործի անցավ որպես լեյտենանտ Արարատի զորամասում։ Արարատի կապանի այնուհետև սեփական դիմումի համաձայն տեղափոխվել էր Քարվաճառի զորամասերից մեկը և մինչև 2018 թվականը պայմանագրի ժամկետի լրանալը ծառայել է Քարվաճառում։ Որոշ ժամանակ դադարից հետո զինվորականի գործով հրապուրված Հովիկը ևս մեկ դիմում ուղարկեց Պաշտպանության նախարարություն, որպեսզի շարունակի ծառայությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ 2020 թվականի սեպտեմբերի 14-ին հրամանը եկել էր, սեպտեմբերի 24-ին կրկին վերադարձավ Քարվաճառի նույն զորամասը, արդեն կոչումը պետք է բարձրացնեին ավակ լեյտենանտ։ Պատերազմը երբ սկսվեց, Հովիկը դիրքերում էր, Պաշտպանության նախարարության հրապարակած զոհերի առաջին ցուցակում էր նաև Հովիկի անունը։ Հեռուստացույցով լսեց ինքը, ահավոր էր, սարսափելի էր, ոչ կրկնվեց պատմություն։ Դարձավ էին մայիսի 6-ը, Լովայում թե եղերական լուսաբաց էին իրացել։ Հովիկի մարմինը պատերազմի դաշտից Սասունիք էր հասել սեպտեմբերի 29-ին, ավակ եղբոր ծննդյան օրը, սեպտեմբերի 30-ին նրան հուղարկավորել են Սասունիքի զինվորական պանթեոնում, հոր կողքին։ 2 տարի առաջ էր ամուսնացել Հովիկը, գիտեր, որ մի քանի ամսից ծնվելու է իրենց առաջնեկը, բայց ցավոք չհասցրեց վայելել հայր դառնալու երջանկությունը։ Տիկինանան մեզ ուրախությամբ հայտնեց, որ 2021 թվականի մարտի 13-ին լույս աշխարհ է եկել Հովիկի դուստրը, Մարիան։ Շատ եմ սպասում, շատ տխարնի, այսինքն որանունը լովա կտնի, որ ասել էր աղջիկը մի կնոշներ, ասել դու կորոշեր սանում, եթե տխարնի, ես եմ որոշողը, եթե աղջիկը լինի, դու ես եմ որոշողը, որ լոր երեխեքին, աշխարին խաղաղություն լինի, անհոգ մեծանան, երջանիկ մեծանան, թող միշտ մանուկների աշխարում խին լինի, ժպիտ լինի, ծիծաղ լինի, թո խաղաղությունը հարատևի գոնե, խաղաղ երկրի դիտակ ապրել մեր երեխեքը։